Բարևձեզ։ Ես կպատմեմ, թե դա ինչպես պատահեց։ Բարի եղեք նայել։ Ես հայ եմ։ Դեպքերի բերումով ծնվել եմ Մոսկվայում։ 9 տարի եղել եմ Ռինգում։ Եթե մեկը ապտակի քո աջ այդին, դու նրան մյուսն էլ դարձրու պատվիրանը, հիմնավոր սխալ եմ համարում։ Փոխել եմ բազմաթիվ մասնագիտություններ և երբ 22 տարեկան էի, ինձ մնացել էր արտիստ դառնալ։ Գրել սկսել եմ այդ իսկ ժամանակվանից, ակամա։ Ոչ մի գրող չուզեց համագործակցել և ես ստիպված էի ինքս ինձ համար սցենարներ գրել։ Հիմա սարսափով մտածում եմ, իսկ եթե հայտնվի իսկական սցենարիստը։ Սիրում եմ Ծով, Աշուն, Վինսենտ Վան Գոգին, վախենում եմ բարեկեցիկ կյանքից, գլխավորն ինձ համար պատասխանատու զգալ մեր շուրջ կատարվող ամեն ինչի համար։ Շատ քաղցր հուշեր ա կապված նրա հիշատակի հետ և ցավալի այդ անժամանակ մահը խլեց տաղանդավոր արվեստագետի հայ ժողովրդից։ Օ, Լեոնիդ Ենգիբարյան նա մի հրաշալի անձնավորություն էր։ Ես նրան Մոսկվայի սովորելու ժամանակ նրա հետ ես ծանոթացել եմ և ինքը Կրկեսում, որ աշխատում էր, հենց համալսարանին շատ մոտ էր և իր ներկայացումներին ես մի քանի անգամ եղել եմ։ Եվ շատ ափսոսում եմ, որ նա շատ վաղաժամ գնաց բեմից, շատ ափսոս։ Ես էլ հիշում եմ նրան, իմ հասակակից էր նա, շատ տպավորիչ էր, հաճախ գնում էինք ցիրք հատկապես նրան տեսնելու համար։ Դա իմ ջահելություն էր, դա իմ երիտասարդություն էր, և ամենակարևորը նա, նա է ըստ երևույթի, որ դա իմ առաջին երևի սիրած կրկեսային դերասանն է, որին ես տեսել եմ իմ կյանքում։ Ոչ մի չեմ կարող հասցնել ճանաչումը։ Լեոնիդ Ենգիբարյանը կրկեսի արտիստ է։ Այդքանը։ Արցան է կանգնեցվածի պատիվ իրեն կրկեսի առջև։ Այդքանը։ Լսել եմ։ Իսկ ինչ եք լսել։ Չենք խորացել։ Չենք խորացել։ Չենք հետաքրքրվում իրանը։ Լեոնիդ Ենգիբարյանը բոքսեր է եղել, առաջ աշխարհի չեմպիոն։ Վլադիմիր Ենգիբարյանը չէ, Լեոնիդ Ենգիբարյանը։ Դրա մասին չեմ իմացել, կարեն չէ։ Չեմ ուզում պատասխանել։ Չեմ կարող ասել։ Ուրախացնում էր մարդիկ ինչ-որ խղճով բանը մանտրաժ ելնելում, մանտրաժի ցանում էր։ Սմ դիլխորության մեջի ցանում էր էլի մարդկանց։ Դե աստղի մասին չհիշել դա հնարավոր բան չի։ Դա ազգի պարծանքն է։ Նա մեր ցիրքի արվեստի, եթե կարելի այդպես ասել, լավագույն հիմնադիրներից մեկը, որ քանի կա հայ ազգը, կա նա, նա անմա է ինչպես հայ ազգը։ Նա աշխարհահռչակ քիչ է նրան ասել։ Նա աշխարհահռչակ քիչ էր ասել։ Նա տաղանդ էր, տաղանդ էր, բնական տաղանդ էր։ Այդպիսինները քիչ են լինում, երևի 100 տարեն մեկ լինում են, թե չէ, ասում են 100 տարեն մեկ, ես չեմ հավատում, երևի 1000 տարեն մեկ կլնեն։ Չգիտեմ, դա մի հանճարեղ մարդ էր, ես միշտ գնում էի իր ելույթներին, միշտ գնում էի կրկես, նայում էի ներկայացումները, ու ճիշտն ասեմ, Լեոնիդ Ենգիբարյանը ինձ դրծեց, որ ես դարձա դերասան։ Ես հիշում եմ, այդ տարիները ես նմանակում էի իրեն։ Իրեն այդ կլոնադա այդ համարներն էի անում, այդ պանում ընջախաղն էի անում։ Չգիտեմ, ինձ համար շատ խոշոր մեծ արվեստագետ, շատ։ Դուք նկարահանվել եք Լեոնիդ Ենգիբարյանի հետ ֆիլմում։ Ճիշտ է։ Այ ինչ կարող եք հիշել նրա մասին։ Աստվածային անձնավորություն էր, փոխհարաբերության մեջ շատ պարզ, անկեղծ, անզուգական անձնավորություն էր, իսկական արտիստ։ Կարծում եմ մեր ազգը նման արվեստագետներով
պետք է բարձնա։ Ես անչափ ուրախ եմ, որ հայազգը ունի նմանատիպ մի արտիստ, որը ամբողջ աշխարհին հանրաճանաչ է։ Երևի աշխարհ կը նրա նման դերելեք ուղիղ չուներ։ Բայց իսկ նրա համարներից, նրա ռեպրիզներից ո՞րն եք հիշում։ Նրա համարներից են, որ Պարանովա խաղում, հետո բոքսակատնում, բաքսոր, բոքսիվ են։ Ես ինչպես հասկացա, բրոնզկամարտի սիրահար եք։ Այո, ես նա լավ բրոնզկամարտիկ էր։ Շատ լավ։ Հաղթը չէ, հակառակորդին։ Ինչպես տեսակ, միջին և ավակ սերունդի ներկայացուցիչների մեծ մասի համար Լեոնիդ Ենգիբարյանը կամ պարզապես Լյոնյան նրանց կենսագրության անբաժանելի մասն է։ Մասնիկ, որի մասին հուշերը նույնիսկ այսօր ժպիտ են առաջացնում և արթնացնում ամենայն գեղեցիկը։ Սակայն ցավոք երիտասարդների մեծ մասը նրան չի ճանաչում, չի ճանաչում մանեժի աշխարհահռչակ արքային, իրենց հայրենակցին, ով է մեղավոր։ Նրանք, մենք, թե, ինչև է, թողնենք այդ ամենը և փորձենք այս հաղորդումով ներկայացնել երիտասարդներին մեր մանկության երազը։ Խաչվանքյան, բարով ձեզ։ Աստված եմ, ինչի։ Բայց թեման այնպիսի թեմա է, այնպիսի թեմա է, պարոն Խաչվանքյան, որ ես կարծում եմ, որ դուք կխոսեք, ես ուզում եմ մի երկու բառ խոսեք Լեոնիդ Ենգիբարյանի մասին։ Ենգիբարյանի ծննդյանօրն է մարտի 15-ին։ Հաճույքով կխոսեմ, իհարկե, բայց այսպես անսպասելի, Ենգիբարյանը մեծ տաղանդավորագույն, մեծատաղանդ դերասան էր, միմոս, ես կարծում եմ, որ Ենգիբարյանը այն անձերից է, որոնցով մենք պետք է հպարտ լինենք, հենց երեկ ես լսում էի պատահաբար ռադիոյով Մոսկվայից հաղորդում, որտեղ խոսում էին այն մասին, որ վերջերս աչքի ընկնող միմոսներ կրկեսային չկան, այնպիսիններ և հիշեցին, այնպիսիններ, ինչպիսիններ Ալեկ Պապովը, Ենգիբարովը, Ռուսաստանում նրան Ենգիբարովը են ասում, մենք ասում ենք Ենգիբարյանը, և Նիկուլինը, որ արդեն մեծացել է, մի խոսքով խոսում էին այդ մասին, և ես հպարտ էի, երբ այն
մեծ մեծ միմոսների կողքին առաջինը կամ առաջիններից մեկը եւ Ենգիբարյանն է։ Եվ ես երջանիկ եմ, որ կյանքում ունեցել եմ այսպես ասած մի շրջան, երբ շփվել եմ նրա հետ նկարվելով ֆիլմում, որը նրան էր նվիրված, դա «Ճանապարհ դեպի Կրկես» ֆիլմն էր։ Մի խոսքով, ես շատ-շատ ուրախ եմ, որ նա չի մոռացվում և դուք նրան նվիրում եք ծննդյան կապակցությամբ հաղորդում։ Իսկ ասացեք, ինչքանով էր այդ ֆիլմը «Ճանապարհ դեպի Կրկես» կենսագրական Լյոնյայի համար։ Ոչ, ես չի ասի, որ նա կենսագրական էր, լրիվ, երևի մի փոքր, ոչ, նա ավելի շատ սցենարիստների, այսպես ասած, ֆանտազիան էր և նրանց մտածելակերպը, ֆիլմի նպատակն էր ցույց տալ Ենգիբարովին այնպիսին, ինչպիսին նա կար Կրկեսի արենայում, դա էր կարևորը։ Եվ ես չէի ասի, որ լրիվ Ենգիբարովը այնտեղ իրեն ցույց տվեց, նա ավելին էր, քան երևաց այդ ֆիլմում, բայց ֆիլմում էլ բավականին մեծ և լավ տպավորություն էր թողնում նա մարդկանց վրա, այնպես որ Ենգիբարովը և այդ ֆիլմով և հատկապես կյանքում աշխատելով Կրկեսում նա բոլորին ապացուցեց, որ նա մեծ, մեծ միմոս է։ Միմոս ասելով ես հպարտ ձևով եմ ասում, որտև միմոս լինելը շատ բարդ բան է և շատ մեծ արվեստ է, այսքան։ Եվ վերջին հարց է, ինչպես էր Լեոնիդ Ենգիբարյանը, այդ դուք շփվել եք նկարանների ժամանակ նրա հետ, ինչպես էր նա վերաբերվում կանանց և ծաղիկներին։ Ինձ թվում է այնպես, ինչպես վայել է ամեն մի իսկական տղամարդուն, լավ էր վերաբերվում, լավ, և ծաղիկներին, և կանանց։ Այսօր ես պետք է հիշեմ մի շատ թանկագին մարդու անուն, և չնայած որ նա չկա, չգիտեմ ինչու ուզում եմ ժպտալ, որովհետև նրա կյանքը ամբողջ կյանքը անցել է ժպտալով։ Դա Լեոնիդ Ենգիբարովն է, շատ տաղանդավոր մի անձնավորություն։ Իմ ծանոթությունը իրեն հետ եղել է 65 թվականին, երբ որ տասնորյակն էր հայկական արվեստի, ավելի շատ ես նրան մոտիկից ճանաչեցի Չեխոսլովակիայում։ Նա շատ ուշադիր միշտ իմ կողմն էր նայում, մի շատ խելացի և տխուր հայացք ուներ նա, չնայած ինքը ծաղրացու էր, այդ հայացքով միշտ իմ կողմն էր նայում, դե ես էլ երիտասարդ էի, կարելի ասել գեղեցիկ կին էի, ասում էի երևի այդպես նայում է, դուրդ եմ գալիս, և մի օր նա եկավ մոտեցավ ինձ և ասեց «Բելա, դու իմ դուրն ես գալիս»։ Ասեցի «Ճիշտ»։ Ասի «Ես գիտեմ»։ Ասեցի «Ամեն միասի գաստրոլների ժամանակ մի երեք տղամարդու դուր գալիս եմ ես»։ Ասեցի ինքը շատ այսպես լուրջացավ և ասեց «Չէ, ինձ դու սխալ հասկացար»։ Ասեց «Ես Չեխոսլովակիայում 5 տարի եղել եմ և ամիսներով այստեղ գաստրոլներ եմ եղել»։ Ասեց «Այստեղ ես շատ գեղեցիկ ծանոթ կանայք ունեմ»։ Ասեց «Ես բոլորովին ուրիշ բան եմ ուզում ասել քեզ, ես ուզում եմ ասել, որ դու որպես մարդ իմ դուրն ես գալի, քո բնավորությունն է դուր գալի»։ Մի քիչ շոյվեցի իհարկե, ես ասացի «Շնորհակալություն»։ Եվ այդպես անցավ, մեր մեջ շատ լավ ընկերություն էր, շատ մոտ, շատ ջերմ, շատ մտերիմ, նույնիսկ ժամանակ կար, որ նույնիսկ ինքը իմ ձեռքն է խնդրել, որպեսզի ամուսնանանք, ես եկել եմ մորաքրոջս ասել, մորաքրոջս Զաբելին ասել, ասել եմ «Զաբել, գիտես, Լյոնյան Ենգիբարովը իմ ձեռքն է խնդրում, որ ամուսնանանք»։ Այսպես մորաքրոջս նայեց ինձ, ասեց «Քու գլխից մենակ կլոնն է պակաս»։ Ինչ-որ տեղ չէր կարելի հավատալ, որ նա կարող է ինչ-որ ընտանիք կազմի, բոհեմիկ շատ տղա էր ինքը, ազատ էր, նա շատ սիրում էր արվեստը, միշտ զբաղված էր արվեստով, և իրոք, այդպես էլ երևի եղավ, որովհետև իր մոտ
չստացվեց այսպես ինչ-որ ընտանիք կազմել, շատ դժվար կյանք ունեցող էր և շատ խեղճ ապրող, իր այդ տաղանդը և իր այդ խեղճ, նա լավ չեր ապրում, նա շատ դժվարությունների մեջ էր լինում և սարսափելի նյարդային վիճակի մեջ, որտև շատ ժամանակ նրան հանում էին համերգներից, հանում էին այսինքն արտասահմանի համերգներից, շատ տեղեր նա ուզում էր բացի թատրոն պանդամիմայի, նա պաղանդավոր, չտեսնված պաղանդավոր անձնավորություն էր, և վերջապես թույլ տվեցին նրան բացել այդ պանդամիմայի թատրոնը, բայց ցավոք սրտի նա մահացավ։ Այսպես շատ հումորով, շատ հետաքրքիր անձնավորություն էր, շատ կարելի է նրա մասին պատմել, բայց ցավոք սրտի նա 36 տարի ապրեց, այն ինչ որ ինքը արել է, շատ քիչ մենք գիտենք, որտեվ նա իրոք շատ տաղանդավոր էր, շատ։ Ես կուզենամ, որ միշտ իրեն հիշենք ամեն տարի, ես կուզենամ, որ մենք այդպիսի տաղանդավոր անձնավորություններ ունենանք, ես կուզենամ, որ մեր հայ ազգը լինի այդպես տաղանդավոր երեխաներ։ Կմեկնեմ, վաղն արդեն կմեկնեմ, ուղին կլինի երկար, երկար, կգնամ երկար գնացքով, գնացքը կունենա 100, գուցե 1000 վագոն, յուրաքանչյուր վագոն կունենա 100 պատուհան, կբարձրանամ վերջին վագոնը և կկանգնեմ վերջին պատուհանի մոտ, որպեսզի գոնե մի քիչ մոտ լինեմ ձեզ։ Գիշեր, ամայի փողոցներ, լրություն, որը մերթ ընդ մերթ խախտվում է արագ սլացող մեքենաների ձայնից։ Լիալուսնի շնորհիվ մենք տեսնում ենք քո վերջին ուրվապատկերը,
որ նա մացրել է քո վերջին ռեպրիզը։ Ողջույն, մեր մանկության երաս։ Դու կրկին վերադարձել ես, և ուզում եմ հավատալ, որ էլ երբեք չես լքի մեզ։ Ինչ հիանալի է, երբ վերադառնում է մանկությունը, և մանկությանդ վերադառնում ես դու։ Քո դաղցոտ աչքերը, քո փխրուն սիրտը, որը դու վերածել ես մանր բյուրեղների և նվիրել յուրաքանչյուրին, ով քեզ տեսել է, ճանաչել, հիացել, հպարտացել քեզանով և ծափահարել քեզ։ Եվ իհարկե քո դեղին վարդը այրված թերթերով, որը ամուր սեղմած ձեռքերումդ քարացել ես մեր առջև։ Եվ ինչպես երեկ, մենք կրկին լսում ենք քո շշնջոցը։ Մի նեղացրեք մարդուն, պահպանեք միմյանց, մարդիկ։ Քո գնացքը վերադարձավ, և այս անգամ դու կանգնած էիր ոչ թե վերջին, այլ առաջին վագոնի առաջին պատուհանի մոտ, մեր կողքին, և ուզում եմ հավատալ, որ դու էլ երբեք չես մեկնի ոչ մի տեղ։ Մնա մեզ հետ և հիշիր, մենք սիրում ենք քեզ։